Երեկ հրաժարական է տվել Վալենսիայի նահանգապետը, ասենք, մեր լեզվով, կամ մարզպետը, Մասոնը։ Պատճառը եղել է այն, որ մեկ տարի առաջ ջրհեղեղ է տեղի ունեցել Վալենսիայում, ինչի հետևանքով 229 մարդ մահացել է։ Մի տարի այս մարդուն հետապնդում էր այդ մեղքը, անդադ քննադատություններ էր հնչում եւ այլն։ Երեկ շատ հուզիչ մի տեքստով այս մարդը հրաժարական տվեց, ասելով, որ այս վիճակում այլևս չի կարող շարունակել իր պաշտոնավարումը։ Տեսեք, անարդյունավետ մի կառավարում բերել էր 229 մարդկային զոհերի, որում բնական աղետի գործոնով մարդը հեռացավ։ Հայաստանում գործեց հակառակ տրամաբանությունը։ Հայաստանում հենց պատերազմից հետո Նիկոլ Փաշինյանը կառչած մնաց իշխանությանը, ի թիվս այլ բաների, այդ օրը գնդակահարվեց հայկական դեմոկրատիան, որովհետև դեմոկրատիան միայն ընտրություններ չի, դա նաև քաղաքական պատասխանատվություն է, որ դու արածիդ համար պիտի պատասխան տաս եւ հեռանալդ ու չհեռանալդ որոշվի նաև քո քաղաքականության հետ բերած հետևանքով։